Отправляясь за продуктами питания в магазин, базар или большой супермаркет, необходимо соблюдать главное правило для потребителя – внимательно изучить сроки годности продуктов. По словам продавца Варкеза Арзуманяна, просроченные продукты он выбрасывает. Վերաստան ցախ միասա մալոշնի պրոդուկտները այդ հարցը սրոկներին անցած հարցը լուծված է որովհետև իրանք ամեն անգամ երբ որ կան ավրանքը մեզիտան իրանք սրոկին կաշել եթե վեր ավրանքին սրոկն անցած է իրանք հետ կվերցնեն պարտադիր իսկ մենացած դեպքերում վեր ավրանքն որ արդեն սրոկներ անցած գտնա մենք վերացնենք ուշադրություն դարձնենք, իսկ իշք մենա, թե մենք ստիպենք, որ սրոկները ապրանքին երկարակաց հել են, այդիկ մեր ձեռքը չէ։ Ուղղակի իրանցենք իմանանք, սրոկ ունին, թե չունի։ Եթե ունին, ուրեմն լավ է, կսենք ապրանք սակաս կուտակ, եթե չունի։ Ընդհանրապես որոշված է, որ պետք է հավաքենք, հետո նալոգով ինսպեկցիային կանչենք մարդ, թոփենենք, իրանք կան, ամուլի ռոտենին։ В настоящее время в Грузии нет четких норм, защищающих потребителей. Единственный орган, который реагирует на явное нарушение санитарных норм при продаже продуктов питания – Национальное агентство продовольствия.